Առակները մենք գիտենք, որ ժողովրդական ստեղծագործություն են եւ նրանք նրա կողմից հղկվել, մշակվել են, մի կողմից համապատասխանեցվել են փաստորեն աստվածաշնչյան սկզբունքների եւ գաղափարներին, մյուս կողմից այստեղ մենք շատ հաճախ տեսնում ենք նաեւ քաղաքական գաղափարներ, այսինքն օրինակ իշխանների, թագավորների, հոգեւորականների, շինականների դերը այս ամենում այնպես է ներկայացվում, որ հասարակության մեջ յուրաքանչյուրն ունի որոշակի կարևոր դերակատարություն, հստակ գործառույթ եւ այս փաստորեն խրատական ուղերձների միջոցով նա կատարում է սոցիալական, այսպես ասենք, կոնստրուկցիայի, հասարակության կոնստրուկցիայի հստակ ամրագրում, ում դերը ինչպիսին պետք է լինի, այլաբանական պատումների միջոցով շատ հաճախ, բայց փաստորեն նրանց մեջ կան հստակ գաղափարներ, սրանք անիմաստ ինչ որ զուտ ինչ որ առակագրական, պես ընդհանրական խրատական ուղերձներ չեն։ Եւ եթե մենք նայում ենք ով է մանավանդ կանգնած հետևում, ինչ կերպար է, մենք հասկանում ենք, որ դրանք չէին կարող պատահական լինել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։